Հակոբյան, համեցեք։ Գիտնակ եւ պարոնայք, ես այսօր շատ կառուցողական եմ տրամադրված եւ կառուցողական ելույթ եմ ունենալու ոչ միայն հանրապետական կուսակցության եւ դաշնակցության տոնը չփչացնելու համար, այլեւ այն պատճառով, որ համոզված եմ նախորդ մի քանի ելույթներից հետո հայ ժողովուրդը ի Հայաստանս եւ ի սփյուռս աշխարհի անհամբերությամբ է սպասում մեր այսօրվա արտահերթ եւ անհետաձգելի ռեժիմով կայացվող որոշմանը, որ պիտի կայացնենք, եւ համոզված եմ, այս որոշումը պետք է վճռական դեր ունենա բազմաչարչար հայ ժողովրդի հետագա ճակատագրի համար։ Իսկ քննարկում ենք կարևորագույն մի հարց. Արտակարգ իրավիճակների եւ տարածքային կառավարման նախարարությունը կիսելու եւ նոր տարածքային կառավարման նախարարություն ստեղծելու մասին։ Ինչու ենք նման հարց քննարկում, որովհետեւ հանրապետական կուսակցությունը եւ հայ հեղափոխական դաշնակցությունը որոշել են համագործակցել, քաղաքական կոալիցիա ձևավորել եւ այս կոնտեքստում համաձայնություն է ձեռք բերվել դաշնակցական Դավիթ Լոքյանին նշանակել նախարար, տվյալ դեպքում տարածքային կառավարման նախարար, մի որոշում, որին համաձայնեք, ժողովուրդը սպասում է վաղուց եւ սրտատրոփ։ Ինչպես հիշում եք, մենք սրտի խորը կսկիծով տարածքային կառավարման նախարարությունը փակեցինք ընդամենը 1 տարի 3 ամիս առաջ, ավելի ճիշտ արտակարգ իրավիճակների նախարարության հետ միացրինք։ Երբ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանի հրաժարականից հետո այդ պաշտոնի համար հարմար կլի է ընդ ավելի ճիշտ հարմար թե գնացու չգտնվեց։ Այս ընթացքում հազարավոր առաջարկներ ենք ստացել ընտրողներից, համոզված եմ բոլոր պատգամավորները այդպիսի առաջարկություններ ստացել են հանրության կողմից, ովքեր պահանջում էին առանձնացնել ՏԿ նախարարությունը ԱԻ նախարարություններից, եւ ահա վերջապես ժողովրդի պահանջը ի կատարի ածվում։ Այս նախագծի ակնհայտ առավելություններից մեկը, սակայն, այն է, որ հնարավորություն է տալիս ոչ միայն նախարար նշանակել Դավիթ Լոքյանին, այլև նախարարի պաշտոնից չազատել գործող նախարար Արմեն Երիցյան։ Սա, կարծում եմ, չափազանց կարևոր է։ Այս իմաստով մտահոգիչ է այն փաստը, որ հայ հեղափոխական դաշնակցությանը տրվելիք մյուս երկու նախարարությունների, կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը և էկոնոմիկայի նախարար Կարեն Ճշմարիտյանն ազատվելու են աշխատանքից և նրանց փոխարեն նշանակվելու են դաշնակցական նախարարներ։ Սա, թույլ տվեք նկատել, չափազանց անթույլատրելի անարդարություն է և ոչ կարողացողական մոտեցում։ Ինչու գնալ նման ոչ կարողացողական ճանապարհով, երբ մենք ունենք նախարարությունները միացնելու և հետո հանուն ազգային նպատակների կիսելու բազմամյա գեղեցիկ ավանդույթ։ Կարելի է, օրինակ, կրթության և գիտության նախարարությունը առանձնացնել և, ինչպես տարիներ առաջ, դարձնել կրթության նախարարություն, լուսավորության նախարարություն, Աշոտյանին նշանակել լուսավորության նախարար, իսկ Լևոն Մրգերչյանին կրթության նախարար։ Ժամանակին էկոնոմիկայի նախարարության տեղը, հիշում եք, կար առևտրի և էկոնոմիկայի և առևտրի նախարարություն, կարելի է էկոնոմիկայի նախարարություն կիսել, դարձնել էկոնոմիկայի նախարարություն և առևտրի նախարարություն, Կարեն Ճշմարիտյանին հանրապետական հավատարիմ պատգամավոր և նախարար նշանակել առևտրի նախարար, դաշնակցական մեր գործընկերոջը նշանակել համապատասխան էկոնոմիկայի նախարար։ Սա, կարծում եմ, ավելի ճիշտ համապատասխան կլիներ այն իդեալներին, որ հրճակեց Սերժ Սարգսյանը իր փետրվարի 12-ի ելույթում։ Խնդրում եմ չսփոթել այս տարվա փետրվարի 12-ի, ոչ թե անցյալ տարվա, բայց մեկ էլ, որ անցած տարվա փետրվարի 12-ի մասին խոսեցին, իսկ հիմա ամեն դեպքում Արմեն Աշոտյանն անցած տարվա փետրվարի 12-ից հետո մի քիչ շատ էր ոգևորվել փաստորեն, բերեդոզ եղավ և տեսնում եք ինչպիսի քաղաքական արդյունքներ։ Ի դեպ, ասում են, մի քանի մարս նույնպես տալու են դաշնակցությանը, և սրա պատճառով մի երկու գյուզալ մարսպետ զոհաբերվելու են քաղաքական կոնյուկտուրա։ Բայց ինչու գնալ նման անարդար լուծումներ, չէ՞ որ կարելի է կիսել նաև մարզերը, կարելի է, չէ՞, թող լինի առանձին Արագածի մարզ և առանձին Ոտնի մարզ, և մենք կունենանք, թող լինի առանձին Գեղարի մարզ և առանձին Ունիքի մարզ։
Իսկ եք կիսված մարզերի, որն ասում հարապետական մարզ պետք է նշանակվի, որում դաշնակցական, սա արդեն կարծում եմ Սուգուբա ՀՀԿ ՀՅԴ ներկուսակցական հարաբերությունների հարց է։ Շնորհակալություն ուշադրության համար։ Այս վերջի բաժնի պերիոդը, բայց Ռուբիկ Հակոբյան համար